Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Հայաստանի Հանրապետության փոխվարչապետն Արցախի պետնախարարին հետ քննարկած է փոխգործակցության առնչվող հարցեր, թե ինչպես զվիցերյացի զույգը հայերի ցեղասպանության ժամանակ բերեց 8000 որբեր, կյանք են հերացած է հայտնի բարերար և բժիշկ Հովաննես Օյունջյանը, դրանսեսիա պետաքսեջանաբար մեքենաներու արշավը անցավ Արեմդյան Հայաստանով, Դիգրիսի օվիդին գոչնչացվի մշակութային ժառանգությունը, Սուրյոթ օրոշակը բարձրացված է զինված խմբավորումներեն ազատագրված Բորսա Էշչեմ քաղաքին վրա, Վանի մեջ 139 աբորինի ներկախտյալ ցերպակալված է։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Դիքրան Ավինյանը հուլիսի 17-ին հանդիպած է Արցախի Հանրապետության պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ։ Պետնախարարն ընդգծած է, որ իր և փոխվարչապետ Դիքրան Ավինյանի համագարկման ոլորտները հիմնապես կհամընկնին և սալավ հնարավորություն է առավել մեծ թափով փոխգործակցելու ճշգրիտ ոլորտային խնդիրներու շուրջ։ Այնուհետև կողմերը քննարկած են առանցին ոլորտները ներսիրականացվող ծրագրերն ու արգախնդիրները։ Մարտիրոսյանը ներկայացուցած է Արցախի գյուղատնտեսության ոլորտին ներս իրականացվող ծրագրերը և Արցախի Հանրապետության կառավարության տեսլականը գյուղատնտեսության զարգացման, հացահատիկի մշակումային այգեգործության անցման ուղղությամբ։ Պետնախարարի խոսքով այս ոլորտին մեջ խնդիր կմնա փերկը գարդահարդություններեն պաշտպանելու հարցով։ Փոխվարչապետը նշեց, որ այդ ուղղությամբ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը որոշակի նոր միջոցներ կցերնարգե և անոնց իրականացման փուլով կառավարությունը պատրաստ է նաև աջակցելու Արցախին։ Քննարկված են նաև էներգետիկայի տնտեսական և բնապահպանության ոլորտներուն վերաբերող հարցեր և վերջավորության քննարկելով Արցախ այցելելու հնարավորությունը փոխվարչապետը հայտնած է, որ այս տարվա սեպտեմբերին ընդլայնված պատվիրակությամբ գայցելեն Արցախ դեղմին վրա քննարկելու յուրաքանչյուր ոլորտի զարգացման հնարավորությունները։ Հարի Բողոսյանը հետաքրքիր հոդված հրապարակած է, որտեղ կներկացնե 8000 հայ որբերու փրկության պատմությունը։ Այս պատմությունը հեղինակին պատմած է երեխաները փրկած զվիցերյացի զույգի աղջիկը, Էլիզաբեթը։ Ըստ բժիշկ Գուենզլերի, աղջկան ծնողները հայերի ցեղասպանության ժամանակ Ուրֆայեն, Մարտինեն, Խարպերտեն, Քեմալիայեն, Արաբկիրեն ու Մալատիայեն 8000 հայ որբերու կյանքը փրկելու համար իրենց կյանքն անգամ չեն խնայած։ Էլիզաբեթը գոբատմեր, որ երկու տարեկան հասակին խաղցած է իր հոր միսիոներական որբանոցին մեջ գտնվող որբերուն հետ, որոնց մեկուն իր ավակ քրոջրո զայն որդեգրած են իր ծնողները։ Գբարձվի Գուենզլեր զույգը որբ եղած է և միշտ ցանկացած է ընտանիք ունենալ։ Անոնք կազմակերպած ու իրականացուցած են մոտ 8000 հայ որբերու տեղափոխումը Թուրքիայեն դեպի Սուրիա ու Լիբանան։ Էլիզաբեթը պատմած է, թե ինչպես ծնողները 8000 հայ որբերուն հետ գդրած են այդ ճամփան, որոնց այդ ողջ ճանապարհին պաշտպանած է, կերակրած ու աբաստան տված է սույն զույգը։ Հետակային Ջեկոբ Գուենզլերը Լիբանանի մեջ որբերու համար հիմնադրած է Քորքի գործարան։ Եվ նույն այդ որբ աղջիկները մեծ քորք մկործեցին Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահին համար։ Զոր 1925 թվականի դեկտեմբեր 4-ին ուղարկվեցավ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Քելվին Քուլիջին։ Այն որոշ ժամանակ ցուցադրվեցավ Սպիտակ Դան մեջ, համարվելով աշխարի վրա բարի կամքի դրսևորման խորհրդանիշ։ Գյումրիի մեջ մահացավ հայտնի հայ բարերար Գյումրիի պատվավոր քաղաքացի Հովաննես Օյունջյանը։ Նշենք, որ հուլիսի 13-ին բժիշկն իր 98 ամյակը նշեց Գյումրիի մեջ։ Եվ նույն օրը այնտեղ Օյունջյանի անվան դպրոցի հարևանությամբ տեղի ունեցավ Հովաննես Օյունջյան համերգասրահի հիմնարկելքի արարողությունը։ Ինչպես հայտնի է, Հովաննես Օյունջյանը Արմենակ և Էլիզաբեթ Օյունջյաններու որդին է, ծնած է Արեմդյան Հայաստանի մեջ, դպրոցը ավարտել է ետք ուսումը շարունակած է Գետրոնական քոլեջի մեջ, որմէ ետք որոշած է բժիշկ դառնալ։ Միացյալ Նահանգներու մեջ գրթությունը ստանալու հետո Նյու Յորքի մեջ բացած է իր բուժարանը։ 1988 թվականին հետո Հովաննես Օյունջյանը հիմնադրած է Օյունջյան բարեկորձական հիմնադրամը, վերջին 20 տարիներու ընթացքին Օյունջյանի ներդրումը Գյումրիին կազմած է 7 միլիոն դոլար։ Դրանսասյա մեդաքսե ճանապարհ մեքենաներու արշավի մասնակիցները անցած են Արեմդյան Հայաստանի տարածքով, ապա այնտեղ են շարժված են դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն։ Խումբը հոլանդացիներ որոշած են ռետրո մեքենաներով հոլանդայեն հասնել Չինաստանի մայրաքաղաք Բեկին։ Այդ ճամփուն վրա անոնք եղած են Կոստանդնուպոլսի, Անկարայի, Նևշեհիրի, Երզնգայի մեջ և Արեմդյան Հայաստանի տարածքին արշավախումբի վերջին գանգարը եղած է Բայազետ քաղաքը։ Խումբի անդամներն սայում օկուրը նշած է, որ այս արշավի ընթացքին անոնք սկիզբը մտած են Կոստանդնուպոլիս, այնուհետև Անկարա։ Անկարային հետո հաջորդ կանգարը Ավանոսներ, այնուհետև Երզնգան և Բայազեդը։ Հետո պետք է անցնենք Իրան, ուր գե նպատակ ունենք հասնելու Բեկին։ Մեր խումբը Բեկինեն Գերմանիո տարածքով պիտի վերադառնա Հոլանդա։ Ընդհանուր առմամբ պիտի հաղթարենք 16000 կիլոմետր տարածք, նշած է ան։
հանքերու ինժեներական կրասենյակի դիկրանագերդի մասնաջողի համանախակա թողան հատունը նշած է, որ դիկրիսի հովիդին կործող ավազի հանքեր են միայն 6-ը օրինական է, 4 ավազի հանք աբորինի կործունեություն գծավալ են։ Այնտեղ իրականացվող աշխատանքները մեծ վնաս կհասցնեն փունության, ինչն իր հերթին հանգեցուցած է մշակութային եղերնը։ Հագարակ բոլոր զգուշացումներուն միևնույնն է, դիկրիսի հովիդին կործող ավազի հանքերը կշարունակեն աղդոդել դիկրիս կետը և շրջակա միջավայրը։ Թափոնները լուրջ սպառնալիք կներկացնեն փնության համար։ Հովիդի կործող դասահանքերեն 6-ը օրինական են, իսկ 4-ը աբորինի կործունեություն գծավալ են։ Կարևոր պատմական ժառանգություն հանդիսացող դիկրիսի հովիդի վրա իրականացվող աշխատանքները ոչ միայն մեծ վնասներ կհասցնեն շրջակամիջավայրին ու բնության, այլև մշակութային եղերնի պատճառ կդառնան։ Շրջակամիջավայրի և քաղաքաշինության նախարարությունը կգեղեցկացնենք դիկրիս կետը ծրագրին կողին դակ, մեծ վնաս կհասցնի հազարամյա պատմական ժառանգության։ Դերային հանքի Բորսա Էշեմ բնակավայրին վրա բարձրացված է ստուդիոթորոշակը, քաղաքը ամբորինի զիված խմբավորումներն ազատագրել է ետք։ Այսօր մասին հայտնած է շրջանի նահանգապետ Մուհամմադ Խալեդ Հանուսը։ Անոր խոսքով հնագույն քաղաքին մեջ ուրգաբրեին մահմեդականները, քրիստոնյաները և հրոմեացիները սկսած են աշխուժորեն վերադառնալ փախստականները։ «Մենք կրցանք ազատագրել քաղաքը», հայտարարած է Հանուսը։ Հիշեցնենք, որ 2018 թվականի հուլիսի 15-ին Սուրյական փանակը խոշոր հարձակում կազմակերպեց Դերա շրջանի հյուսիսարևմտյան հատվածների ուղությամբ։ Թաժան մարդերու արդյունքով Զիմրին քաղաք ազատագրվեցավ զինյալներեն։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգին Իրանին սահմանագից Իպեկյոլու շրջանին իրավաբահները ցերպակալած են աբորինի ճանապարհով երկիր ներթափանցած 139 օդար երկրաքաղաքացի, այսօր մասին կդեղեկացնեն։ Աղբյուրը ոչինչ կհայտնի որոշ ցերպակալվածներու քաղաքացիության մասին, սակայն հայտնի է, որ անոնց զգալի մասը Աֆղանստանի քաղաքացի են։ Հայտնի է նաև, որ ոստիկանական հադուկորձողության ընթացքին ցերպակալված է մարդկանց անօրինական տեղափոխմամբ զբաղվող հանձնախումբի ղեկավարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Սարերի հովին մերնեմը ստեղծագործությունը Թամար Կապրիելյանի և Լարիսա Հովանեսյանի կատարումները։ Հավաքյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։